Կառավարությանն իստում հայտարարվեց, որ դպրոցաշինության ու մանկապարտեզաշինության ծրագրերը հանրապետությունում խնդիրներով են իրականացվում։ Տնտեսագետների դիտարկմամբ կապիտալ շինարարությունը եւ կապիտալ ներդրումները շատ կարեւոր նշանակություն ունեն տնտեսության զարգացման համար, սակայն մանկապարտեզների դպրոցների կառուցումից բացի պետք է ուշադրություն դարձնել նաեւ արտադրական տարածքների շինարարությանը։ Սա է մեր երկրի ապագան արդյունաբերության զարգացման համար եւ առանց պետության մասնակցության կարծում եմ, որ դա չի կարող միայն մասնավորի այսպես առաջնահերթությունը լինել։ Պետությունը պետք է ուղղորդի նաև որոշակի ներդրումներ, ներքին ներդրումներ անի և ոչ թե սպասի միայն օտարերկրը, այն էլ ուղղակի ներդրումներին։ Ծախսերի թերակատարում սա ամենակարևոր խնդիրներից մեկն է։ Շատերին կարող է թվալ, թե խնայողություններ են տեղի ունենում, սակայն ըստ Մանասերյանի դրանք այն խնայողությունները չեն, ինչը շատերը կարող են պատկերացնել։ Ծախսերի թերակատարման արդյունքով ստացված խնայողությունները, դա խոսում է բավական լուրջ թերացումների մասին, այսինքն պետական բյուջեի սուղ միջոցներից այն գումարները, որոնք նպատակաուղվում են շինարարության կամ այլ ծրագրերի, դրանք փաստորեն այլ ծրագրերից կամ այլ խնդիրներից են նաև դուրս գալիս։ Քաղաքացիների սպասումները չարդարացան նաև ճանապարհաշինության ոլորտում կատարվող աշխատանքներում, սա ևս լրջագույն խնդիր է դարձել։ Ըստ Մանասերյանի, կատարվող շինաշխատանքները պետք է վերահսկող մարմինները նաև ընթացքում ստուգեն, որպեսզի հետագայում այդ շինաշխատանքների ժամանակ տեխնիկական միջոցներ չկիրառվեն, չի բացառվում, որ թերացումների, յուրացումների, շորթումների հայտնաբերման դեպքում քրեական գործեր հարուցվեն։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։